Ալեն Սիմոնյանը, որի կին գործընկերոջը ասում է՝ դուրս կշպրտեմ դահլիճից։ Ալեն Սիմոնյանը թող իմանա, երբ որ ու ուշադիր լինի, երբ որ իրան դուրս շպրտեն այնտեղից, բարձր նստած շատ ցավոտ ա լինի։ Շնորհակալ։ Հանգստի գամ ես։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, պարոն Լևոն Քոչարյան, չափերը ճանաչեք։ Այդ տղան էլ ես, դու չափերը դու ճանաչի, արա, այդ տղա։ Ուրեմն դու լսի, ես քեզ ինչ եմ ասում, արա Լևոն։ Արա Լևոն, լսի, ես քեզ նստի տեղը ու լսի ինչ եմ ասում։ Ուրեմն լսի, ժողովուրդը ինչ է ասում, ինչ է ասում ժողովուրդը, երկրորդ նախագահ, հանգստացի մի հատ, հետո դուրս ա իստեղից էլ, էս ինչ ձևն է, էս ինչ լկտիություն է։ Հանգստացեք մի հատ։ Լռություն, լռություն, հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում, լռություն դահլիճում, լռություն դահլիճում։ Ուրեմն, ասում եք, թե մարդիկ ինչ են ասում, ասեն, թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին։ Մարդիկ ասում են, հայրը թուրք է, բայց մենք երբեք տես բան տեղից չենք ասում։ Չենք ասում տես բան տեղից, բայց ասում են, որ հայրը թուրք է։ Անունն էլ են ասում։ Ասում են, անհայրենիք դավաճան են դրանք, Արցախը լքել են։ Պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով, թողել գնացել են։ Մի կոպեկ ոչ Ղարաբաղի, ոչ ղարաբաղցու համար ոչինչ չեն արել։ Ասում են դրանք անհայրենիք դավաճաններ են, բայց մենք տես բան չենք ասում ստեղից։ Չենք ասում տես բան ստեղից։ Պահպանում ենք կոռեկտության սահմանները։ Հա, տեղդ նստի ու մի խոսի, երկու խոսալու ժամանակ ստեղից բան է ասում։ Հիմա կհանեմ կշպրտեմ դուրս դահլիճից։ Կհանեմ հիմա քեզ կշպրտեմ դուրս դահլիճից, որովհետև դու խանգարում ես իմ ելույթը, Լևոն։ Հանգիստ նստի տեղը, հանգիստ նստի տեղը, հանգիստ նստի տեղը, մատդ էլ իջացրու։ Հանգիստ։ Քո խոսքը ինձ հաճելի չէ, բայց ես նստի տեղը, նստի դու տեղից խոսածը չես կարող անցնել, տեղը նստի։ Հանգիստ։